Մենք ուղիղ եթերում էինք, ինչպես խոստացել էին, հյուրն է Կարեն Քոչարյանը, բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, տարբեր հարցերի շուրջ եմ ճիշտ ասած ուզում ձեզ հետ խոսել, ինչն է հետաքրքիր, PR տեխնոլոգիային դուք դիրապետում եք, հա, ընդ որում նոր ես հասկացա, ձեր բարեկամ Լարիսա Ալավերդյանն էր էստեղ, ես հասկացա, որ փոխը մռնում կա, եւ Տիկին Ալավերդյանը այսպիսի որոշում ունի, ամեն անգամ կրկնում է, եթե ձեզ թվում է, որ այս իշխանության ներկայացիչները ինչ որ մի բան պատահական են անում, ինչ որ մի բան ուղղակի հենց է պես չարաչար սխալվում եք, ամեն ինչ ծրագրավորված, կազմակերպված, պլանավորված, այսինքն կա ինչ որ մի տեղերաման, որ շատ ընդ որում 15 տարի առաջ պլանավորված, հիմա իշխանության եկել էր, եւ ամեն ինչ ծրագրավորված գնում է, օրինակ 300 Սասունյանը մեզ հարցազրույց տվեց, ասաց, որ Լիլիթ Մակունցյանը, հայ Մակունցը, հա Մակունցը հայ համայնքը ԱՄՆ-ին կանում է թշնամի։ Այսինքն կարևոր բաները եռամիասնություն, Սփյուռք, Արցախ, Հայաստան, հարցերը ընդ որում, եթե նկատել եք, որ Քոչարյան իրենք այնպես չի, որ հիմա զբաղվենք սրանով, հիմա նրանով, այսպես շատ կազմակերպված է, ամեն ինչը գնում է։ Սա թողնենք եւ անցնենք առաջ, հիմա եթե նկատում եք, մենք ինչ-որ բան եմ որդեգրել, շատ ցինիկ, ամբարտավան, անկեցված։ Դա ինքնապաշտպանական է, դա նկարագիր է, թե դա ծրագրի ինչ-որ մի մասն է, իշխանության մասին եմ խոսում։ Եվ հետո հա առանձին նախարարների հայտարարությունների գործունեությանը կանդրադառնանք, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ ծրագրված չէ, ինչ-որ բաներ իհարկե կարող է ծրագրված եղել, բայց ոչ 15 տարի առաջ եւ այլն, եւ այլն, ես այդ տեսությանը չեմ հավատում։ Ոչ էլ հավատում եմ, որ հիմա ծրագրված են անում, որովհետև այս իշխանությունը ոչ մի բան ծրա, իսկ այնքան այս իշխանությունը անհամակարգ է։ Այնքան, գիտեք, ժամանակին իհարկե չեմ ուզում համեմատել սրբապաղծությունը համեմատել, ասենք, սրանց Ավանոյի հետ, բայց այնուամենայնիվ այն ժամանակ Վանին մի ֆրազեր ասել, որ մեր ուժը մեր բարրադրության մեջ է։ Հա՞։ Ու մեր բանով էր ասել ներքին, հա, օգտագործման համար, բայց ոնք բարադիր չեն, ոնք անգրագետ են, ու չեն կարող համակարգված եւ ծրագրավորված ոչ մի բան անեն, որովհետեւ գիտեք, ծրագրված արվում է մի բան, որը որ նաեւ իրենց դեմ չէ, չէ՞, պետք է ուժեղանան, եւ ինչ որ բաներ անեն, նաեւ իրեն ուժեղանան, իրենք գնալով թուլանում են, այդպես չի, որ գնալով ուժեղանում են, որ ինչ-որ բան։ Իսկ այդ ցինիզմը բանը, ես դա ավելի շատ էլիտություն նշան է, որովհետև տեսեք, երկա ավելի շատ ցինիկ լինում, հա, այդ լավ ենք անում, ինչ անում ենք, անում ենք, կամ հեսա գալիս եմ, տես ինչ անեմ, այդ դեպքում դա լինում է այն դեպքերում, երբ որ թույլ տեղին ես կապում, հա, օրինակ, երբ ենթադրենք Նիկոլ Փաշինյանն ասում են կապիտուլյան, դա իր բաննա թույլտերն է, օրինակ Ռուբեն Ռուբինյանին երբ ասում են գործակալ, դա իր թույլտերն է, ամեն մեկ ինչ որ թույլտեր ունի, ու այդ թույլտերի ժամանակ է այդ նո բաները բռնում հիմնական։ Չեմ գրեթե համոզված եմ, որ դա ավելի շատ ոչ թե ծրագրված է կամ ինչ որ էսպես համակարգված աշխատանք, անգրագիտության, ամփորձության, ընդ որում ես ինքը ժամանակին, երբ իրենց ասում էին ամփորձ են, այն խոսքը 18 թվականի մասին է, ես պաշտպանում եմ, ասում եմ, ոչ ամփորձված չի եղել, ես հիմա էլ եմ ասում, եթե նոր ուժ գա ամփորձ, ես էլի այդ նոր ուժին էլ կասեմ, որ չի կարելի ամփորձության համար մարդկանց մեղադրել, ես չեմ մեղադրում, որ ամփորձ են, հա, ես մեղադրում եմ նրա համար, որ ամփորձը չի ուզում սովորի, ավելին ինքը վստահ է, որ ինքը ամեն ինչ գիտի։ Չէ, իրենք ասում են, մեզ ոչ մի բան պետք չի, մենք ամեն ինչ գիտենք, մենք ամեն ինչ ճիշտ ենք անում, ու ավելին Նիկոլ Փաշինյանը մի անգամ հոդված գրեց ու ասեց, որ մենք միշտ սխալ ենք գնացել, բայց հենց այդ սխալն է ճիշտ է եղել, մեզ մեղադրել են, որ մենք սխալ ենք եղել, բայց իրենք վստահ են, որ այդպիսի խավ միշտ կա, չէ՞, գետների խավը, որ իրենք գիտեն, որ իրենք ամենագետն են, իրենք ամենափորձառուն են, ամենախելացին են, ամենագեղեցիկն են, եւ այլն, եւ այլն։
Սա դրա հետևանք է, ընդհանուր առմամբ, հա։ Այսինքն այս մարդիկ ոչ մեն չեն կարդացել, չեն տեսել, չեն շփվել, անգամ չգիտեն հայտնի ֆրազան, որ ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Այդ երեխա ժամանակվանից ամեն ինչ կարդում ես, սովորում ես, նաև գալիս է այդ հմտությունները, նաև այն մուդրեստնա գալի, չկա, ոչ մի բան չկա։ Դրա համար խոսել նրա մասին, որ ծրագրված է, այս իշխելոք են, ինչ բաներ են անում, ես անիմաստ եմ։ Ես կազմակերպելը բան չէ, որ այս ճանապարով կարողանան հասնել նպավոչ, ինքնավող էր դու կարող ես։ Իհարկե, իհարկե։ Այդ շատ կազմակերպված ու շրավիրեց Ալենը ներս, օրինակ։ Այդ պահին իրանք ուժ էին ցույց տալի, այդ ուրիշ հարց է։ Հա, այդ պահին ուժ էին ցույց տալի։ Բայց իրանք ամենտեղ փորձելու են այդ ուժը ցույց տալ, եւ փորձել են, փորձում են, հա, բայց գիտեք, երբ որ մարդը, տեսեք, հա, այնոր օրինակ ամբիոնից վեր կարկենում, հեսա տեսեք ինչ եմ անելու, մեկ էլ ինքը քեսից հասկանում է, որ ես ինչ եմ անում, որ բա որ մրթիստան։ Ես կյանքում ոչ բակ եմ իջե, որ ոչ կռվի եմ մասնակցել, ոչ հենց հետա հույսը մենակ ենա, բայց որ հանկարծ ընդրիշ չվեքինա, հա, ուշանան պրոբլեմ կրվի, դրա համար հետ են քաշվում մեկ էլ, որտեղ չգիտեն, դրա ձևն էլ չգիտեն, բակ չեն իջել, հասկանում եք, իրենք մանկության բակի ինքեր չեն ունեցել, դպրոցի ինքեր չեն ունեցել, ուսանողական ինքեր չեն ունեցել, հարազատություն չեն ունեցել, հա, չեն նստել ինչ-որ սեղաններ, չեն շփվել իրար հետ, չեն բլոթ, չեն խաղացել, բլոթ ի՞նչ չա, չեն խաղացել բակում, ֆուտբոլ չեն խաղացել բակում, բակկոցի չեն խաղացել բակում, հալամոլա չեն խաղացել, դե դրա համար հիմա են խաղում, հիմա արդեն պետության հետ են խաղում։ Տեսեք, այս չափ ձերբակալություններ եւ իմ ընտրություններից հետո բռնի գործողություններ։ Իրենց հաջողում է ի՞նչ անել, բախի մտնոլոր տարածել, դա հաջողում է իրենց, թե ոչ, ի՞նչ հետևանք ունենա սա հենց իրենց համար, հա։ Այս չափ ձերբակալություն եւ այս չափ զորբայություն, ասեմ, ես էլ էլի շատ ված հետևանքներ իրենց համար, իհարկե, չի հաջողի իրենց այս դերտևական ժամանակ պահել, դե ի՞նչ որ ժամանակ նախ չեն կարող, հիմա էլ չեն կարող պահել։ Ու ի՞նչ է, հա, ենթադրենք, գիտեք, դա աշխատում է այն դեպքում, երբ որ դու բռնում ես, այդ ինչ-որ մի պահի, դա արդեն ձեր դեմ չեն խոսում, վախենում են եւ այլն եւ այլն, կարծեք թե դա չկա։ Բռնում են, բացել են թողում, դատարանը արդարացնում է, ոչ մի դեր մինչեւ այսօր ոչ մի դատական որոշում չկա իրենց բռնածներից, հա, չկա, ուզուրով չի, վերջնական արդյունք չկա, պրոցես է, բայց արդյունքի, իրենք արդյունքի չեն հասնում։ Հիմա սյունեցիներին չճնշեցին, ձայն չեն անում ամեն դեպքում։ Որ ճնշեցին ի՞նչ։ Ճնշեցին սյունիկում, ԿՊ-ն գրեթե որտեղ պատահի պարտվեց։ Հա, բայց հետո մեկը իրանց մարդը հասկացան, բայց դա լեգիտիմություն է, չէ՞ պակաս ասում։ Այն որ իրանց միակ հիմա բանը մնացել էր, որ մենք ընտրված ենք։ Չէ՞։ Բայց դա օր-օրի իջնում է այդ, որտեղ իրենց դրսում այն որ բանի տեղ չեն դնում, այն որ տեսնում եք ոնց են վերաբերվում, հա, ենթադրենք հայ թուրքական բանը Մոսկվայում, դրանից ավելի նսեմացուցիչ բան գոյություն չունի, որ հա, այդ դարպասները փակել էին ռոպեներով, ես իմ քանի ռոպե սպասում էր, որ մեքենան մտնի ներս, առանց դրոշի մեքենան եւ թուրքականը ինչպես դիմավորվեց, այս ամեն ինչը դա կուտակվում է, չէ, դա այդ լեգիտիմության պակասի հաշվի չնստելու, այդ ամեն ինչը դրա հետևանքներն են։ Հենման կետը շարունակում է, ով որ շերտ, հասակ չէ, որ շերտը մնա, Նիկոլեն Ցայը, Նիկոլ, այս իշխանության համար։ Այս իշխանության համար տեղական ինքնակառավարման այդ փոքրիկ մարմիններն են։ Ոչ ոք արդեն, հա, դա այն ահռելի ժամանակին ասելով, այդ ժամանակը կարճ է եղել, 3.5-4 տարի առաջ ահռելի ինդրազանգվածներ, որը գնալով պակասեց եւ հատկապես նաեւ պակասեց հունիսի 20-ից հետո, որովհետեւ երբ հունիսի 20-ին տեսեք ինչ կատարվեց նախընտրական մամուլում, հա, հունիսի 20-ին Նիկոլ Փաշինյանը հանեց իր վերջին զենքերը, այսինքն ինքը խոստացավ, որ նախկինները, այ հիմա էլ, գոնե հիմա տվեք, որ մենք վերջնական նախկիններից պրծնենք, խոսքը այդ ընդրազանգվածի, այդ լսարանի մասին է,
մենք եւ ամենակարևորը չեք ունենա պատերազմ։ Ça վերջին բաներն են։ Այ հիմա, այ այն ժամանակ տվեցիք, շնորհակալ ենք։ Հիմա էլ տվեք, որ մենք վերջնական հասնենք հաղթանակի։ Եվ դուք լավ կապեք։ Միայն խաղաղությունը չէ։ Խաղաղությունը դա մի կետն է, նախկիններից բրծնելը եւ լավ ապրելը։ Երկրորդ կետն է, այս երկու հիմնական բանի վրա է խաղացել ինքը, չէ՞։ Այս հունիսի 25-ին։ Անցել է արդեն 6 ամսից ավել։ Ընկերիների մասին։ Ուղիղ 6 ամիս, այսօր ամսի 20-ն է։ Հունիսի 20-ից ուղիղ 6 ամիս է անցել։ 6 ամսվա ընթացքում կարծեք թե պատերազմը չի ավարտվում, ավելի են խորանում ադրբեջանցի զոհեր ունենում ենք, լավ չեն ապրում, որովհետև անգամ եթե չեմ չհամեմատեմ երկու տարի առաջվա գների հետ, ընդամենը 6 ամսվա մեջ մի հատ տեսեք գների ինչ աճ է եղել։ Չեմ կարծում, որ այն ընդրազանգվածը, որը հավատում էր Նիկոլ Փաշինյանին, այնքան լավ է ապրում, որ չի զգում իր վրա այդ գների աճը։ Հենց իր անմիջական իր մաշկի վրա է զգում։ Հիմա էլ ծրտեց, հեսա կմրսեն էլ բացի ամեն ինչից, որովհետև հոսանքն էլ է թանկացել, գազնել է թանկանում, դեռնել է, ամեն ինչը թանկացել է։ Պրոբլեմները կսկսեն եւ ինքը արդեն երկրաչափական պրոգրեսիայով կսկսի գործել։ Այն հարցը, որ այդ ընդրազանգվածը միգուցե մի մասը կարող է եւ չգնա, մի մասը գնում է, երկե գնում էլ է։ Այդ ընդրազանգվածը չի նշանակում, որ ավտոմատ գնում է դեպի նախկիններ, այսպես ասած, կամ այսօրվա համակարգված ընդդիմության։ Բայց արդեն Նիկոլ Փաշինյանին է չի այդ ընդդիմությունը, այդ ընդրազանգվածը։ Արդեն ինքը էլ չի կարա վախացնի, որովհետեւ կասեն, ընկեր, 18 թվականին մենք առանց քո ասելու տվեցինք, որովհետև էйֆորիա էր, որովհետև իրոք կար ինչ որ պահանջ, 20 թվականին միայն քո համար ենք տվել քո խոստումները։ Ինչ խաղակարդ, օրինակ ասի թուրքը կգա չաղո բախտավոր կապրեք։ Այդ կաշկանդի խաղակարդը թե ոչ։ Ինչ որ մի հատ ինչ որ մի հատվածի մոտ կա միգուցե եւ աշխատի։ Հա։ Բայց քանի որ արդեն այդ խափելը շատ-շատ է եղել, ես չգիտեմ, պարզա, ինչ որ մի ընդրազանգված կա կամ ինչ որ մի զանգված, որը ինչ ասի կհավատա։ Բայց դա արդեն 680,000 չի, ավելին, դա արդեն 340,000 էլ չի, դա շատ ավելի քիչ կլինի։ Որին հա, անվերապահորեն սրբի տեղ ընդունում են, ամենասած ընդունում են, բայց դա շատ քիչ է լինելու իր համար։ Իշխանություն պահելու համար դա շատ քիչ է լինելու։ Ել չեմ ասում, որ իրականում աշխարհում բավականին լուրջ process-ներ են գնում, այդ թվում նաև աշխարհի նոր վերաձևման, ինչի ականատեսնենք մենք, հա։ Տեսեք ինչեր է կատարվում, առաջին անգամ պատմության մեջ արաբական Էմիրությունների տարածքը գնդակոծվում է, ռմբակոծվում է, եւ նավթային բազա է տրակացվում։ Ա, հետո Թուրքիայում է, հետո ուրիշ բան այնտեղ Ուկրաինայում է ինչ կատարվում, Ղազախստանում է ինչ կատարվում, տեսեք, սա աշխարհի նոր կանոններ է ձևավորվում գեոքաղաքական դաշտում։ Այս իրանք այնքան կալիդոսկոպիկ արագությամբ է լինում, որ այս իշխանությունը չի դիմանալու, չեն նստելու, իրանք ոչ մեկ բանի տեղ չի դնում, իրանք լուրջ չեն վերաբերվում, ոչ մի տեղ լուրջ չեն։ Ոչ ռուսներն են լուրջ վերաբերվում, ոչ ամերիկացիք, ոչ Իրանը, ոչ Թուրքիերը, ոչ Եվրոպան, տեսեք, մի տարուց անցել է արդեն մի տարի երկու ամիս, որ ասացին 2.6 միլիարդ կլինի։ Ո՞ր է փողը։ Ո՞ր է փողը։ Կատակարը։ Հա, կատակարը, այդ ուրիշ բան։ Պետք է ես էլ եմ այդ ասում, չեն հավատալու, որովհետև այնքան է խաղ, չէ։ 100%։ Դրա վարպետն է։ Չէ, վարպետն է, բայց գիտեք, ես չեմ ուզում թե իհարկե սահման կա։ Չէ, այլ եմ ասում, կլինի ինչ որ մի հատված, որի համար այդ սահմանը չի լինի, բայց այդ հատված արդեն չի լինի այդքան տոկոս։ Դա կլինի շատ քիչ տոկոս։ Եվ արդեն մենք տեսնում ենք, դուք ձեր վրա վերցրեք։ Ես չեմ ուզում, ես ինքս երբեք չեմ հավատացել սոցարտումների եւ այլն։ Ես հավատացել եմ սոցարտումներին, չեմ հավատացել այն ինչ տպվել է։ Բայց միշտ, հա, այսպես ասած, ֆոկուս խմբեր կա, մարդը ինքը իր վրա է վերցնում ու իր շրջապատին, ես նկատի ունեմ անմիջական ընկերներ, բարեկամներ, շփումներ։ Ենթադրենք, նստում ես ու սկսում ես խոսասնել
պատահական տաքսու վարորդի, կամ լսում ես պատահական խոսակցություն ինչ որ մի խանութում, հա, տրամադրությունները լիովին փոխված են, լիովին փոխված, բայց նաև տեսեք, երեք Արթուր Ղազինյանը կոնկրետ հարց է բարձրացնում, չէ՞ դուք էսպես եք ասել, էսպես էս մանիպուլատոր, ասենք, տանում է, պատտաստում, ասում է, պապայի հետ հասկացան, ինչի գլխակ չես հակել, հասկանալի, ասենք, մեկն է տեսակ ու պատասխանեց, տեսակ ոստեղ դերեց, այդ տեսեք, ասում ես, շատ լավ ասեցիր, ստեղ կարևոր բառը կո մեկը ասում է, պասը չեն ասում արդեն, այն ժամանակ իմ ասածը հենց դա է, ես ասում եմ, այդ մեկը միշտ կլինի, բայց եթե այն ժամանակ ենթադրենք, 3 տարի առաջ ասում էին 100 հոգի, X, հա, հունիսի 20-ից առաջ արդեն ասում էին մոտավոր 40 հոգի, հա, հիմա արդեն գնալով այդ 40-ը շատ ապակաս, ես չգիտեմ, հիմա դա ասում են 10-ը, 5-ը թե իրոք 1-ը, բայց համենայն դեպս դա արդեն 40-50-ը չեն, որովհետև ես ինքս շատ օրինակներ կբերեի, ենթադրենք մի տարի առաջ, որ դուք ասեիք, ես եմ կասեի, այն դուսն էլ սենց անում, երրորդն էլ սենց ասում, չորրորդն էլ սենց ասում. Հիմա քիչ անում։ Հիմա ես օրինակ արդեն շատ քիչ եմ լսում այդպիսի բաներ, հետո վախենալով են արդեն շատ շատեր ասում։ Գիտեք, եթե այն ժամանակ սենց էին անում, ոչ, այսի լավ են անում, ինչ անում են լավ են անում, այս իշխանություն հիմա չկա, հիմա այդ նախադասությունը չկա, հիմա առավելագույն է ինչ ասում են, կամ լռում են, կամ ասում են, բա նախկինները լավ է, ինքը չի ասում սրանք լավ են անում, դա ինքը չի ասում, արդեն նախկիններն էլ ա պակասել, գնալու այդ ուտակվելու ա, որովհետև ոչինչ մի անգամից նույն այսպես ասած նախկինների հանդեպ դժգոհությունը, որը 18 թվականին հասավ իր ապուրի, մի անգամից չի հասունացել, չէ՞, բայց ինքը շարունակում է այդ ոճով, թե այլ ոճ եք նկատել, ասենք, որ դա այ լավ ասացիք, էլ ինչի գլխարկն չես դրեք, կամ ինչի չգիտեմ ինչ, թե այլ բաներ էլ անեցնում Նիկոլ, ես չեմ տեսնում այլ բաներ, միայն դա է, որ այսպես ասենք, կոնկրետ ասում են դու ասել ես Արցախը, դա ինքը ասում է, ինչի պապա տարավոտ ուժ զարթնես, կամ ինչի քերեք ես, առայժմ այդ ոճն եմ ես տեսնում, առայժմ այդ ոճը, կամ ասենք կոնկրետ խոսում են, հա, չէ, նա ասում է, իրականից ասում են, այսքան բյուջեից փող դու տարել եք, խայ տարակ ծախսել, միլիոններ, միլիարդներ չկան, կամ ազգանունը Ստամբուլյանն է, եւ այլ եւ այլ, հասկանում եմ ես ինչ եք ասում, հա, այդ տեխնոլոգիան իրենք շատ լավ են տիրապետում, լավ են տիրապետում, միշտ աշխատում է, դա էլ նույն արդյունավետությունը, տեսեք, ինքը նույն արդյունավետությամբ էլ չի աշխատում, իրանք տիրապետում են, բայց իրանք քանի որ տեսեք, ինչ որ մի բան սովորել են, ինչ որ մի պահի դա աշխատել է, դա բթացնում են, այլ յուրաքանչյուր մարդու մենակ իրանց չէ, հա, եթե մի բանը աշխատում է, շատ ժամանակ չի ընկնում, չէ, նորության հետևից մի հատ տենա ինչա կատարվում, շոշափի, աշխատում, հա, անդադար, անդադար է օգտագործում, բայց քանի որ իրանք չեն, կամ միգուցե հետևում են, ես չգիտեմ, որ այդ աշխատելը արդեն շատ վատ է աշխատում, արդեն շատ, եթե այն ժամանակ նորից եմ ասում, ազդում էր դա 100 հոգու վրա, հիմա ազդում է 10 հոգու, այն ազդեցությունը չունի, հետո շատերի վրա դա սկսում է իրոք նյարդայնացնել, որովհետև հիշեք, որ երկար տարիներ հասարակության մեջ նաև դա է, չէ՞, եղել, որ ցինիկ են իրենց պահել չինովնիկները, կամ ինչ-որ դեպուտատներ, կամ ինչ-որ, դա այդ ցինիզմը միշտ ազդում է անգամ ամենաբան ընդրազանգվածի վրա, նվիրված ընդրազանգվածի վրա, անգամ իրենք այսպիսի բան են ասում են, հա, իրենք էսես, բայց օրինակ չենք ընկալում Ալեն Սիմոնյանին ու Քոչարյանին, իրենք այդպես է սկսում, միշտ այդպես է սկսում, այսօր Ալեն Սիմոնյանն ա վաղը կլինի Ռուբեն Ռումինյանը, երրորդը կլինի մի ուրիշը, այսպես ու շատանում է այդ քանակը ընդհանուր, դա հենց որ ասում եմ պակասումը, հենց դա նկատի ունեմ, այդ գիտակցությունը պարոն Քոչարյան, որ իրենք ակնհայտ է, ինչ որ պլաններ ծրագրեր պիտի ավարտին հասցնեն, արագացնում են տնտեսական ակտիվ շփումը, ճանապարհներ բացելը, Թուրքի ներկայությունը, սահմանազատում, սահմանագծում մեծ թեմա, Սփյուռքի հարցերը լուծելը, այդ գիտակցում եթե իներցիայի կա, որտեղ եթե նկատում ենք բավականին շտապողականություն կա այս հարցերում, մտածելով որ նույն բաց բաց չփոխվի, ես կարծում եմ որ բաներ կա որ իրենք չգիտեն էլ իրենց շտապեցնում են դրսից, որտեղ կան, ես ասում եմ, գնում են պրոցեսներ համաշխարհային ու չենք կարող մենք լինել անմասն ոչ թե նրա համար, որ մենք թելադրող ենք, այլ պատահաբար հայտնվել ենք այդ տարածաշրջանում շատ վաղուց դեռ, եւ չենք կարող անմասն լինել, բայց կան պրոցեսներ, որտեղ իրենք
հա, այսպես ասած, հիմա այս case-ն, հա, բայց քանի որ այս case-ից հետո գալու է ուրիշ case, եւ այդ case-ը շատ ուշ չպետք է լինի, ապա հենց այստեղ արագացնում են, որպեսզի կարողանան անցնել հաջորդ օրակարգի գեոքաղաքական ուժերը, այնպես որ այնպես չի որ իրենք են դա արագացնում, իրենց ինչպես օրինակ, հա, իրենք տեղյակ չէին, որ պետք է հապկի զորքերը մտնեն Ղազախստանին, թուղթը տվեցին կարդաց, նույն ձևի իրենք տեղյակ չեն ինչի արագանում, ասում են տղեք արագացրեք, ասացի մենք ինք ձևս օրացրեք աղքի նախագահը աշխատացրի առաջին անգամ իրանք անցան շատ ավելի կոնկրետ առողջապահության նախարարության հայտարարություններն ու գործունեությունը եւ դե ազգի սուրախություն Վահան Քերոբյանի առողջապահության ոլորտի նոր կիրառվելիք, այսպես ասած, սահմանափակումները։ Խնդրեմ։ Առողջապահության ոլորտին ինձ թվում է առիթ ունեցել եք կարդալու, ես երկու բազմամակ եմ գրել առողջապահության նախարարին, իհարկե ոչ մի արձագանք չկա, որ ես դեմ չեմ այդ սահմանափակումներին, բայց եթե դուք ազնիվ եք եւ մտածում եք հանրային առողջության մասին, ենթադրենք QR կոդ ստուգելով այս կամ այն հա կինոթատրոնում, չգիտեմ, ռեստորանում, սրճարանում, այլ որտեղ կա, ես հիմա չեմ հիշում, ապա համաշխարհային փորձը թելադրում է, որ այդ շարքում առաջինը պետք է լինի տրանսպորտ հանրային, որովհետև ավելի վտանգավոր տեղ վարակի տարածման, հա, որտեղ քանակը մարդկանց 1 քառակուսի մետրի վրա շատ ավելի շատ է, քան նույն ռեստորաններում, կինոթատրոններում կամ խանութներում, եւ այնպես չի, որ մինչեւ հիմա գրված օրենքը հասարակությունը կատարում է բանիպես, հա, եթե որտեղ հիմա էլ պետք է վաղուց պետք է տրանսպորտում առանց դիմակ ոչ մեկ չի երթևեկի, դուրս եկեք փողոց, տեսեք ինչ է կատարվում տրանսպորտ, դիմակով մարդ մատների վրա կհաշվեք, ով ով է տրանսպորտում նստած, ինչի համար է հայտարարություններ բան։ Ինչ են նպատակը, որն այն։ Նորից եմ ասում, եթե չկա այդ տրանսպորտը ու չի իրականացվում այդ օրենքը, ուրեմն մի նպատակ է հետապնդում։ Քանի որ ռեստորանները եւ սրճարանները դա բիզնես օբյեկտներ են եւ ունեն գումար, որոնց կարելի է, հա, դե ինչքան որ կարող են։ Ինչքան կկարողանան քերելու խնդիրն է, էլի, էս էլ։ Իբր հիմա նոր բան է, մեղադրում են իրենց հիմնական, հա, բաներից մեկը այն է, որ նախկինում մաքսայինը եւ հարկայինը հարկեն վեկալել, հիմա հա բաներ են կաշարկեն վերցրել, հիմա էլ ինչպես կասեր դասականը, քաղաքացին ինչի մատերիալ չի, կլյաուզայի, չէ, տուգանքի մատերիալ չէ, հիմա էլ տուգանքով են իրենք անում դա, տուգանքը վերցնում են այն մարդկանցից, ովքեր ունեն այդ գումարը, ինչ չեն մցնում տրանսպորտը, որտեղ դժվար է ուղևորից տուգանք վերցնել, որ մեկից վերցնեն, այդքանին չեն հասցնի, իսկ ռեստորանը լավ այնտեղ մտնում են, ռեստորանի տերը, այսինքն իմիտացիա, դա այնտեղ իմիտացիա է, այստեղից փող վերցնելու համար, մի եթե տրանսպորտը չկա, միակ նպատակը դա տուգանքն է, տուգանք, ինչպես ասացիք, ռեստորան, ոչ մի հանրային առողջության մասին մտածելու մասին, խոսք լինել չի կարող, որովհետև դու կրկնում եմ, ամենավտանգավոր տեղը դա հանրային տրանսպորտն է, լավ են կարել, կատակ են կարել, այդպես են ուզել, այս այս լեքսիկոնը տեսնում եք դուք, այս բառապաշարով իր առաջնորդում եմ գալիս եմ նախարարին, դա աշխատող տարբերակ է ունի քչերն եւ միչեւ երբ դա գիտեք, երբ չունես ուրիշ արգումենտ, անցնում ես դրա, դա թույլի նշան է, այսինքն մարդը չունի ուրիշ հիմնավորում եւ դա իր հետևանքները անպայման, ես դրա մասին էինք էլ խոսում, դրա իր հետևանքները երկար սպասել չեն տա, շատ է, տեսեք, իշխանը նախ էս հեղափոխություն էսպիսի նորոշում կա, որ իրականում տեղի ունեցավ եւ ամենակարևոր բանն է տեղի ունենում հարստության վերաբաշխում, համաձայն եք թե ոչ, եւ այս բաղոցները որոշ գործարարների իրականում հենց դրա համար է,
տեղի եմ ունենում վերաբաշխում ընդհանրապես։ Սա դու ես իրանում, ծխախոտը դու ես վերում, հիմա ես դեմ կբերեմ։ Պանզամոլի դենը կոններ, ռեկետ են անում, հիմա պանզամոլի դենը։ Ավիացիան մեկինն է, հիմա իմը կլինի, հա, սա ինը սա։ Նաև, նաև։ Դա պիտի աշխատի, այս հարցն է ուզում տալ բարո քոչերը։ Ընդդիմությունը նաև սա վրա պիտի աշխատի, որ հավատությունը հասկացնի, որ տեսեք, հալան հարստություն բղավող մարդիկ իրականում եկան, որպեսզի ամենը տիրանան դրան եւ հաստատված ներկայացնեն։ Դա աշխատելու է, դա ազդելու է հանրության վրա այն լոզուն, որտեղ իրենք ըստ էության կարող փոչերյան եկան հայտարարելու, որ չինիկ են, հալան չի են, կերան, չէ, էս արեցին են արեցին։ Այս բարական աշխատողը թե ինչ որ մի հատվածի վրա աշխատող է, դա ինչ որ մի հատվածի վրա, տեսեք, ընդհանրապես հասարակության այն էլ մեր հասարակության, որտեղ կրթական մակարդակը ցավոք սրտի ամեն ինչ արել ենք, որ իջնի, այսպես է, հա, կա մենթալ մոտեցում, ընդհանուր առմամբ, եթե զարգացած երկրներում ասում են, չի կարելի, այ ինքը կաշառակիր է, ինքը չպետք է աշխատի։ Մեզ մոտ երկար տարիներ եւ մինչեւ այսօր չի աշխատում են, որ ինքը կաշառակիրա չպետք է աշխատի։ Ասենք, ինչու է ինքը այդ կաշառակուտը ոչ թե ես։ Այո, այս իշխանությունը հաստատի եկել է հենց այդ բանով։ Հա, ինչու է ինքը բենզին ներկրում ոչ թե ես։ Ես կարամ ներկրեմ բանանը։ Այսինքն չկա օրենքի դերակայություն, հա, մի մարդ երբ որ ասում է լավ եմ անում, ինչ ուզում եմ անում, այդտեղ արդեն խոսել օրենքի դերակայության մասին անիմաստ։ Մարդիկ հանդուրժում են, որ հիմա տեսնում են, ոնց են վերաբերվում, լոյալ, հանգիստ, որ հիմա ներկրողը բենզինի ուրիշն է, ինքնա միլիարդներ է կուտակում։ Չեն հանդուրժելու, չեն հանդուրժելու, որովհետև նորից եմ ասում, այդ մարդը իր մտածելակերպից չի հրաժարվել, որ հիմա էլ ասելու է ինչու է ինքը ոչ թե ես, ինչու այ խոստացա, որ թալանացը հետ կբերի, թալանացը հետ բերեց, վերցրեց իրան, ոչ թե ինձ տվեց, այ ամենաշատը դա է աշխատել, տեսեք, որովհետև հաստատ է թալանացը չի գնացել, չէ, այն 680,000 ընտրողից 600 ենթադրենք 67,000-ի 3 միլիոն, հա, 3 միլիոն վարչապետներին չի գնացել, մի քանի վարչապետի է գնացել։ Հիմա արդեն հասունացել է, որ այ ոչ մեկից չեմ վերցնելու բերենդորը թակեն իրենց տան։ Այդ արդեն հասկացել է, թե դեռ սպասում են։ Ես կարծում եմ, որ շատերի մոտ արդեն հասունացել է, բայց ինչ որ մի հատված, այն որ հատված, որ դեռ երկար սպասելու է։ Օրինակ մինչև 50 թվականից, որ ասել եք, 50 թվականին ամենաբանը կարևոր բանը, որ ազդում է մարդկանց վրա։ Տեսեք, մենք առաջ ասում էինք անվտանգություն, կերակաբան, հետո հասկացանք, որ այդքան էլ էլ չի։ Արցախի հիմնախնդիր չէ, այս ազգային այս բաները ցեղասպանության հարց, այս հարցերին ես էլ եի եթերում ասում, Աստված մի արած է, մեկը մոտենա էլի, ասենք Արցախը փորձի տա ցեղասպանության հարցից փորձի հրաժարվի եւ անվտանգության հարց։ Հիմա մենք տեսանք, որ այս հարցերը սա մարսում է։ Չէ, եկեք իրարից բաժանենք, այլ խնդիրը Արցախի հարցը, անվտանգությունը, իհարկե անվտանգությունը այնպես չի, ես դրա համար բաժանում եմ, հեսա կասեմ ինչն եմ բաժանում։ Արցախի հարցը մարսել են, անվտանգության հարցը յուրաքանչյուր յուրովի է հասկանում այդ անվտանգությունը, ինչ է, այսինքն շատ-շատերը չեն հասկանում ինչ է անվտանգություն, որտեղ օրինակ, հա, ես կարամ օրինակը կոնկրետ բերեմ, մեր երեխաները գնում են Ղարաբաղում մահանում են, չեն հասկանում, որ Ղարաբաղում չեն մահանում, դա սահման են պահում, որտեղ կարան մահանան Սյունիքում, Սոտկում, Տաուշում, Աստված ոչանի, եկուս միսոր եթե այն կոմից էլ լինի, Վայոց ձորում, Լեննականում եւ այլն եւ այլն։ Կարո՞ղ է, մենք տեսանք, որ այդպես է եղել։ Ես ուզում եմ ասեմ, այլ խնդիր է, բայց անվտանգության հարցը առաջնային է։ Այլ խնդիրը նորից եմ ասում, որ անվտանգության հարցը միևնույն է կարևոր է։ Շատ կարևոր է բոլորի համար։ Այլ խնդիրը ցեղասպանությունը, եթե նկատեցիք, երեք օրինակ Արարատ Միրզոյանը ֆրազա ասեց, երբ հարցրեցին Թուրքիայի հետ պայմանավորը, որ չկա տենց իշխանություն, չի լինի, որը կարող է հրաժարվել ցեղասպանությունից։ Այնուամենայնիվ, սա դեռ նոր հարց է եւ չմարսված է, նոր է գծված, որտեղ այդ հարցը չի եղել երբևիցե քննարկման թեմա։ Նոր է, որտեղ հայ-թուրքական, այսպես ասած, հարաբերությունները նոր են, իսկ դա Թուրքիայի պայմանն է, դա Ադրբեջանի պայմանը չէ։ Սա դեռ կփորձեն մարսեսնել, չգիտեմ, կկարողանան, չեն կարողանա։ Այստեղ կարող է շատ մեծ հարց ունենան նաև Սփյուռքի հետ։ Թեև Արցախով էլ պետք է որ ունենային։
Բայց Սփյուռքը շատ հատկապես ազդեցիկ ներկայացիչների, որոնք ցեղասպանության զոհերի ժառանգներն են։ Դրա համար իրանց էլ հարցերն էլ ուզում առհամարում են process-ից դուրս են։ Գիտեք մի բանը, երբ որ դու առհամարում ես օրինակի համար ընդդիմությանը, որը որ ազդեցությունը այդքան մեծ չի, որովհետև չունեն, որովհետև ինքը այնուամենայնիվ լոկալ Հայաստանի տարածքում մի բան է, երբ դու փորձում ես առհամարես մարդկանց, որոնք թե ֆինանսական, թե այլ ազդեցիկ լծակներով բավականին լուրջ դերակատարում ունեն աշխարհի տարբեր երկրներում։ Թալանի հարց, հա, որ այդ կամ իրենք դրան դա շահարկեցին, հիմա դա աշխատող տարբերակ է, թե ընդդիմությունը առանցքում ունենա դա։ Տեսեք, դուք ասացիք անվտանգությունը այնուամենայնիվ կարևոր շարունակում է մնալ։ Իհարկե։ Ցեղասպանություն դեռ հայտնի չի, հա, այդ թեման կմարսեն թե ոչ։ Թալանի հարց, օրինակ, որ ասում են, այս կամ 200,000 մեքենան է, 1 միլիոն տվել է մեքենային, իր միայն տեղաշարժը ամեն օր 30,000 դոլար է, իր հարդարանքը սա է, այսի միջ աստղապաշխական գնելով տներ են ձեռք բերել հարստություն։ Դա աշխատող է տարբերակ է, թե եթե փաստերը բերեն, այո, օրինակ դրա համար, հա, տեսեք, դուք ինքներդ եք ասում, տեսեք ինչ ձև աշխատեց բավականին հզոր Ալենի ավտոմեքենան, որտեղ դա փաստ էր։ Եվ ընդհանրապես չի աշխատում, տները ձեռք բերած, որտեղ չկա փաստ։ Այ եթե բերեն ցույցան ասեն, այս տունը, այս ինչ մարդ է։ Այն ժամանակ էլ չկա, Զոնկաճի անունով էր, Զոնկաճի քրոջանով էր, բայց ասում չէ, չէ։ Զոնկաճի քրոջանով էր, ինչ էլ վերում ցույց էին տալի։ Չէ, այդպես չի, մանում են, տնում էին տները։ Աշխատի ջան, չփախենք իրականությունից, մենք փախել ենք իրականությունից։ Դրա համար է։ Հիմա էլ առանձնատներ իրանք ունեն, ես իմ ուրա, որտե՞ղ է, թող վերեն նկա, թող ասեն Զոնկաճի անունովը, բոլորը կհավատան, որ այդ իրանն է։ Ոչ մի չի հավատա, որ ենթադրենք դա, ասենք, դրանք արդեն ինչ որ 4 ժամ Զոնկաճ պիտի ունենան, որ անուններով։ Լիա, ի՞նչ էր անունային որ ազգային ժողովի։ Շատ կոնկրետ իր անունով արդեն, այո, որ մարդը վարձով էր ապրում, արդեն ձեռք է վերել, այս չափ չգիտակ ուներ այդ մամուլը։ Ահա, չէ, գեր պիտի նկարը, ո՞նց էին իրենք նկարներ էին դնում։ Հիշում եք ժամանակին ո՞նց էր նկարներ դրվում տների, առանձնատների, այս ինչ տեղը։ Փաստերով, երբ որ խոսում ես, դա աշխատում։ Դե ասում ես գործողումը, ասենք, արժեցել է մեր վրա։ Դա աշխատում է, դա աշխատում է, որովհետև դա փաստ է։ Ահա։ Այդ տես բաները աշխատում։ Այն ինչը, ինչը որ փաստ է, դա աշխատում է։ Այս փաստը այն ինչ որ կար, այսքան փաստ։ Դրա համար ես կոչեմ նույն լրագրողներին, միշտ ասում եմ, ես ինչ եմ ասում, ես վերջին օրինակ մի 2 ամիսը, չնայած միշտ եմ ես, հա, հարգել HKM-ին, Էդգին Բաղդասարյան անձամբ եւ իր ամբողջ խմբագրակազմին, բայց այն ինչ որ իրենք անում են վերջին 2-3 ամիսը, խոնարհվում եմ այդ մարդկանց առաջ։ Փաստերով դնում են դեմները։ Փաստերով։ Ու ոչինչ չեն կարողանում ասել։ Դա կաշխատի։ Մի անգամ փորձեց ասել։ Մի անգամ փորձեցին ասել դեղին մամուլ, այդ կեմը դեղին մամուլ։ Ասենք ինչ որ մի էլի օրինակ եմ ուզում հիշել, որ շատ ավելի այդպես կոնկրետ ասեցի, դա աշխատի փաստով է։ Ինչ որ մի փուլում իր արդյունքը կտա անպայման։ Անպայման։ Որ այս մարդիկ արդեն աշխատում են։ Արդեն աշխատում են։ Դուք ինքներդ ասացիք, ասում են Ալենին ինչ են բանանում, ինչու չեն անում։ Մտ կուտակվել է, չէ՞, այդ փաստերը։ Որ Ալենին, ինչու Ալենին եւ ոչ ասենք, չգիտեմ, Վահագ Ալեքսանյանին։ Ճիշտ է, ճիշտ է, նրա նկատմամբ անլուրջ վերաբերմունք է, դա ուրիշ խնդիր է։ Դե այդ արդեն ձեր անձնականն է։ Ես ասում եմ, բայց ես նկատի ունենք այս հատվածով, հա, փաստերի հատվածով, որ այս արթալանել է, այս արը, չկա փաստ, չէ։ Չէ, կա, արդեն ինչ որ փաստ կա։ Չէ, ուրա, դո մերեն դնեն, դա էլ աշխատի։ Ումը դրել են, դա աշխատել է, ես էլ եմ ասում, փաստերով։ Սա եղել է։ Լավ, այս դեպքում ընդդիմության մի քանի բան ասեցինք, որ ուղղությամբ ավելի շատ պետք է աշխատեն անվտանգություն, այսպիսի բացահայտումներ, թե, չգիտեմ, ժողովրդության հետ աշխատել, ինչպես ասում են, օրինակ հիմա որ գործարարներն ասում են հարգեք բան, ասում են ընդդիմությունը շատ կոնկրետ տնտեսական ինքնապաշտպանության մասին պիտի խոսի, որովհետև խժռվելու է շատ արագ այդ առումով Հայաստանը։ Որը ուղղությամբ պետք է ավելի շատ աշխատի ընդդիմությունը։ Այն որ պետք է, ես հիմա խոսեմ, կարևոր չի որ ընդդիմությունը, ընդդիմությունը։ Ես կարծում եմ, որ բնականաբար երկու,
դա ֆիզիկական անվտանգությունն է, այսինքն բանակ, ազգային անվտանգություն եւ այս ուժային կառույցների վերականգնումը Հայաստանում եւ իհարկե տնտեսական անվտանգությունն է, առաջին հերթին դա իհարկե թուրքական էքսպանսիան է։ Թուրքական էքսպանսիան է, որը պարզապես ես էլ չեմ ասում, որ դա Թուրքիան է։ Ես հիմա ասում եմ զուտ տնտեսական, հա, առումով։ Խժռելու է ամեն ինչ, որովհետև Հայաստանը, Հայաստանի տնտեսությունը, գյուղատնտեսությունը, փոքրիկ արտադրությունները ոչ ոք պատրաստ չէ նման հզոր պետության մուտքին մեր փոքրիկ շուկա։ Ենթադրենք դա Թուրքիան չէ, ենթադրենք Էմիրատներն են։ Օրինակի համար ես չեմ կարծում, որ Թուրքիան Վրաստանի հետ թշնամի է, բայց երբ որ մտնում եք Աջարյան, դուք տեսնում եք, որ Թուրքիան պարզապես վերցրել է Աջարյան։ Վրաստանը։ Վրաստանը, Աջարյան ես նկատի ունեմ Վրաստանը, Բաթում։ Նաև Թիֆլիսը, նաև։ Դե Թիֆլիսը այդ աշճան չի, ոնց որ Աջարյան պարզապես Թուրքիա է արդեն։ Այո։ Բնական է, երբ շուկան բացվում է, իսկ բնական է, կուզենան, որ Չինաստանն էլ կուզենա ինքը նոր շուկաներ գրավի, Ռուսաստանն էլ կուզենա, եվրոպական երկրները, Ֆրանսիան, այն ովքեր ունեն արտադրանք, հա? Ու առաջին հերթին դա զարգացող երկրներն են, իհարկե, դա Չինաստանն է, դա Թուրքիան է, դա Հնդկաստանն է, այնտեղ, որտեղ գնում է բավականին տեմպերով աջ արտադրանքի, որովհետև այդ երկրներում կա բավականին էժան աշխատուժ եւ դրան դեմ առնել հնարավոր չէ։ Հնարավոր չէ։ Որտեւ իրանք ունեն էժան աշխատուժ ու ահռելի մեծ շուկա։ Մեկ այլ կարևոր հարց, հա, վտանգավոր հարց, եթե մենք հանդիպեինք մի 10-15 տարի առաջ, ասենք անվտանգության հարց, ցեղասպանության հարց, ասենք, բան, վտանգները չենք տեսնի մեր մեջ, մեծ մասը, ասենք, ինչ եք ասում, այդ գենետիկորեն մեր մեջ նստած է, չէ՞, պապերից փոխածած, որը նորը տեղի ունեցել տարի ու կես առաջ։ Ինչ եք կարծում, իրենց այս համառ աշխատանքը, որ մենք բարեկամություն, մոռանալով թե 4 օր առաջ ինչ ասեց Ալիևը, նոյեմբերին ինչ արեցին մեր սահմանին, տարի ու կես առաջ ինչ արեցին եւ ինչ եւ ընդհանրապես 32-4 տարի ինչ իշխանական կոնկրետ հայատացիան կարող է գնացել Ադրբեջանում։ Բայց ինչ որ, այսպես ասեմ, անտարբեր ասեմ, թե ինչ որ մարած, թե ոչ սթափիչ, ինչ հանրությունը իներտ է համենի դեպս։ Հա, այդպես է, թե այդպես է, իրենց հաջողել է մտածնել, հա, ինքնապաշտպանականը դեպի իրենց հաջողել է, չգիտեմ հիմա է ոնց է, պետք է միապ ուսումնասիրել առանձին ուսումնասիրության թեմայը, բայց գոնե ընտրություններից առաջ հաջողվեց համոզել հասարակության մեծ մասին, որ անվտանգությունը դա խաղաղությունն է, առանց բացատրելու ինչով է, հա, գինը խաղաղության, այսինքն սա հասարան հավատացին, հիմա ինքը չի կարողանում դրան հասնել առայժմ, բայց երբ դու ասում ես, որ այո խաղից, ես չեմ կարծում, կան մի գետ մեկ նորմալ ադեկվատ բանական մարդ, որը չի ուզում խաղաղություն, այստեղ խնդիրը նրանում է խաղաղության ինչով ես ասում, ուժեղանալով եւ փելադրելով այդ խաղաղությունը, թե խաղաղություն մուրալով, խաղաղություն մուրալով խաղաղության չեն հասնում երբեք եւ ոչ ոք չի հասել խաղաղության մուրալով, սա փաստ է, դա գալիս է նրանից, ինչի աշխատում, հա, որ վերջին ցավոք սա, օրինակ 88 թվականին հասարակությունը տարօրինակա այդ զզվելի խորհրդային միություն այնպիսի հասարակություններ կրթել, որին հնարավոր չէ խափել, որ մուրալով կարելի է խաղաղության հասնել, 30 տարիների այս հասարակությունը, անկախ Հայաստանի հասարակությունը, հասել այն աշճանին, որին հնարավոր է խափել, որ խաղաղության կարելի է հասնել։ Ես համաձայն չեմ, որ 30 տարիներ, թե տեսնեն 40-ից 50-ից բարձր մարդիկ
ի՞նչ համաժողականություն են, այդ մարդիկ կրթվել են սովետական միության ժամանակ։ Այդ մարդիկ չեն կրթվել սովետական միության ժամանակ։ Դուք ո՞նց եք գնա, մենք էլ ենք դպրոց գնացել։ Այդ մարդիկ չեն, մենք էլ ենք գնացել, հա։ Համաժում ենք այս մարդու։ Չեն համաժում, ո՞վ ասում։ Ամեն ինչ չեն կարողանա։ Չէ, չէ, մի բանը չկարողանան, մի բանը չեն հանդը։ Որ մենք քիչ ենք։ Չէ։ Եթե շատ լավ կրթված մարդնենք կարողանայինք։ Լավելի։ Չէ, այնտեղից էլ է գալիս, էլի, իհարկե դուք ճիշտ եք, բայց ճիշտ եք այն առումով, որ մատ էլիտա էր ձևավորվել սովետական միության ժամանակ, համալսարանական կլիներ, ակադեմիական կլիներ, որ այսպես պատիպես կանգնած էին ու թույլ չտվեցին։ Հիմա դա չկա, այդտեղ համաձայն եմ, բայց նաև այնտեղից էլ է, էլի մի հատ բեռ գալիս, որ այնպես 70 տարեկան մարդիկ բոլորը հասկանալի, ամենտեղից էլ այդ բեռը գալիս է։ Դա ցավոք սրտի կա։ Եվ այս բանը կաշխատի, պարոն Քոչարյան, առաջ ասում էին, դա Լևոն Տեր-Պետրոսյանական թեզեր, հա, եթե ոչ բաց այդ, լավ չես ապրել, Սերգո ջան, Թորսի պես էլ Սերգո ջան այնքան լավ սկսեց ապրել, հետո շատ լավ սկսեց ապրել։ Տեսեք, լավ չես ապրի, քանի Արցախի հարցը կա, հիմա դա հարցը ասելի, պարոն Քոչարյան, այն շատ լավ բան է մտածված, Արցախը վերադարձու եւ լավ կապրեց, այս թե ինչ է կարծում, սա վրա կարելի է աշխատել։ Սա դրա վրա աշխատեց ու աշխարեց։ Դա Նիկոլ Փաշինյան։ Հիմա մենք ասենք Արցախը վերադարձրու, այ մեր նման մարդիկ վերադարձնենք, ունենանք ու լավ կապրենք։ Դա աշխատող տարբերակը թե չէ։ Այս պահին չէ, այս հասարակության բարակային ոչ։ Պետք է աշխատենք դեռ այս հասարակության։ Այո, այո, այո։ Սկզբում դեռ խոսքի չէ։ Արդեն այս հասարակության չէ, արդեն էկո հասարակության։ Ճիշտ ասացիք, որ դե երեկվանից սերը ճիշտ ասում, 40 տարեկան մարդը դա ի՞նչ անեմ ես, 50 տարեկան մարդը, այսպես ասած, ձեր խոսքը։ Մի մոռացեք նույն Ադրբեջանը, գոնե այդ օրինակը կա, հա, տեսեք 30 տարի առաջ պարտվեց, ինքը սուս կրթեց ինչ-որ մի բան, կամ պատրաստեց, չգիտեմ, կրթել է, պատրաստել է, պատրաստվել է այս ամեն ինչին, հասարակությանն է պատրաստել, եւ հասավ իր նպատակի։ Հիմա ես առաջարկում եմ նույն մեթոդը, ուժեղանալ, կրթվել, տնտեսապես զարգանալ, բայց ոչ թե Թուրքիայի վերելով ներս։ Եվ փորձել հասնել նպատակին։ Ձեր խոսքի սկզբում ասացիք, որ բավականին նվազում է, հիմա կասենք հարցում չեն կանցկացել, այն ամենա ձեր կարծիքով ինչքան ընդրազանգված է փորձել։ Ես չեմ կարող ասել, բայց ես կարող եմ ասել, որ 18 թվականի նկատմամբ շատ-շատ մեծ մասը։ Ինչքան չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Ինհյուրներ Փիատ մասնակել Կարեն Քոչարյանը, խնդրում եմ նորից էլ քիչած մեկ նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։